Ամանորն արդեն մոտենում է եւ տարվա ամենասպասված տոնին ընդառաջ իրենց ջերմ բարեմաղթություններով ու քաղցր նվերներով տարբեր օջախներ են այցելում հայորդի բարերարները։ Ազգային ժողովի падգամավոր Կարեն Սարիբեկյանի համար անխախտ ավանդույթ է դարձել նոր տարին դիմավորել փոքրիկների ուրախ ընկերակցությամբ։ Դեկտեմբերի 23-ը քաղաքական գործիչն ամբողջովին նվիրել էր իր ընտրատարածքի բոլոր մանկապարտեզների մանուկներին եւ դպրոցների առաջին դասարանի աշակերտներին։ 2000 տոնական պարկերի նվեր քաղցրավենիքներն առանձնահատուկ բարձր տրամադրությամբ լցրեցին երեխաների օրը։ Մեծ շնորհակալություն ենք ուզում հայտնել պատգամավոր Կարեն Սարիբեկյանին, մշտապես ուշադրության կենտրոնում է պահում դպրոցի աշակերտներին, ուսուցչական կոլեկտիվին։ Հաճախ աջակցություններ ստացել ենք նրա կողմից ամբողջ կոլեկտիվի եւ ծնողական խորհրդի անունից շնորհակալություն ենք հայտնում։ Առաջին անգամ չէ, որ այսպիսի անակնկալեմատություն մեր պատգամավորը, ցանկանում եմ շնորհավորել բոլորիս կողմից նրա ամանորը եւ նրան հաջողություններ աշխատանքում, երջանկություն անձնական կյանքում եւ բեղմնավոր աշխատանք։ Ես դպրոցի անունից խորին շնորհակալություն եմ հայտնում Կարեն Սարիբեկյանին, որը ամեն նոր տարի եւ ամեն տոնի առիթներով իր նյութական եւ բարոյական աջակցությունն է բերում դպրոցին։ Այս տարվա արդիվ նա տարական դասարանների համար պատրաստել է հաճելի անակնկալ նոր տարվա արդիվ նվերներ, որի համար եւ երեխաները շատ ուրախացան, իսկ կոլեկտիվը իր շնորհակալություն է հայտնում Ֆիալետովի միջտակարգ դպրոցի անունից նման ուշադրության համար։ Քանի որ մեր նորանկախ պետության լուսաշող ապագան պայմանավորված է մեր փոքրիկների կրթությամբ եւ դաստիարակությամբ, ուստի նախակրթարանները երեխաների անհատականության ձևավորման առաջին հասարակական պատասխանատուներն են։ Այստեղ են ձևավորվում երեխաների ինքնահաստատումը, այստեղից է երեխան սկսում ճանաչել կյանքն ու աշխարը, վերջապես այստեղ է, որ երեխան պատրաստվում է դպրոցին, կատարվում է սահմանացում դեպի տարական դասարաններ։ Եվ այս մեծ ուշադրությունը մեր պատգամավորի կողմից ամեն տարի տոնական այս ամանորի նվերների համար շատ-շատ շնորհակալություն, նա երբեք չի մոռանում մեր պատգամավորը, մեր մանկապարտեզը, մեր գյուղը, եւ ծնողների, եւ փոքրիկների, եւ մեր ողջ աշխատողների կողմից խորին շնորհակալությունը եւ երախտիքի խոսք եմ ուղղում մեր պատգամավորին։ Ես կրկին անգամ շնորհում եմ բոլորիս, ցանկանում եմ երջանկություն, հաջողություն, առողջություն առաջինը։ Մնացածին միասին կհաղթանանք։ Փոքրիկներն էլ իրենց հերթին սպասված հյուրերի համար պատրաստել էին տոնական հանդես, դրանով իրենց կողմից ևս երախտագիտություն հայտնելով նվիրատուին։ Ավանդական դարձած նախաձեռնության հեղինակ Կարեն Սարիբեկյանի համար երեխաների հանդեպ ուշադրությունը կարևոր է ոչ միայն տոնական օրերին, այլև ողջ տարվա ընթացքում, քանզի պետք է երեխաներին մշտապես հավաստել, որ իրենք ամենասիրելի ու պաշտպանված օղակն են հասարակության մյուս բոլոր շերտերի համեմատությամբ։ Հրայր Հակոբյան, Կամո Ծատուրյան, Վանիկ Սարիբեկյան, Լոռու հեռուստաընկերություն։